Քաղաքային մեղուների պահպանման նպատակով Լոնդոնում հետազոտողները փորձում են համարակալել մեղուներին, սոսնձելով նրանց վրա փոքրիկ թղթի կտորներ։ Կարելի է ասել, որ այս հետազոտողները մեղուների պես ժրաջան աշխատանք են կատարում։ Դիլեն Փենտին վերջերս թվով 733 մեղու է համարակալել, այնուհետև ազատ արձակել, թողնելով, որ քաղաքի ագեպանները հայտնաբերեն նրանց և պարզեն մեղուների ամենասիրած վայրերը։ Մեղուների քանակը աշխարհում պակասում է, ինչը մտահոգիչ է, գտնում է Քուին Մերի համալսարանի պրոֆեսոր Լարշ Չիտկան։ Եթե մեղուները անհետանան, մենք պիտի զբաղվենք փոշոտման ծանր աշխատանքով, որը ժամանակատար է և բարդ։ Միացյալ Նահանգներում մեղուները յուրաքանչյուր տարի մոտ 15 միլիարդի բույս են փոշոտում։